Եվ այսպես ամեն օր մենք ականատես ենք լինում, թե ինչ ունիկալ ազգ է հայ ժողովուրդը։ Եվ տեսնում ենք, թե ինչ միասնական կերպով մեր ժողովուրդը փորձում է հաղթահարել այս կորոնավիրուսի համաճարակը։ Եվ այսօր տեղի ունեցավ մի գեղեցիկ երևույթ։ Այսօր հայտնի հայ երկիչներից մեկը մեծ բարեգործություն է կատարել, և ամբողջ համացանցը սա է դիտում։ Հարգելի բարեկամ, մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք սեղմել լայք և բաժանորդագրվել մեր ալիքին։ Երկիչ Արման Հովանիսյանը մսամթերքով կապահովի Նորք ինֆեկցիոն հիվանդանոցն ու Ծաղկաձորի Golden Palace հյուրանոցը։ Երկիչ Արման Հովանիսյանը բարեգործական նախաձեռնություն է սկսել Հայաստանում կորոնավիրուսի հաղթահարմանը նպաստելու համար։ Նրա Facebook-յան էջում մասնավորապես գրված է. Ծաղկաձորի Golden Palace և Նորք ինֆեկցիոն կլինիկական հիվանդանոց այսուհետ պարբերաբար կուղարկվի տեղական թար մսից պատրաստած ավանդական հայկական խորոված ոչ միայն այնտեղ գտնվողների, այլև այս կարևոր օրերին ծանր պայմաններում իրենց պարտքը կատարող մեր հպարտ բուժաշխատողների համար օգնությունը լինելու է շարունակական։ Կոչ եմ անում բոլոր շահագրգիռ կազմակերպություններին ևս միանալ նախաձեռնությանը։ Bravo Emi հետ զրույցում Արման Հովանիսյանի մենեջեր Լուսինե Արշակյանը նշել է, որ Արմանը համագործակցում է Հայաստանի առողջապահության նախարարության հետ, որն էլ ուղղորդում է, թե որքան միս է անհրաժեշտ գնել և պատրաստի սնունդ ուր առաքել։ Օրինակ 3-3 տոննա միս է գնել երկիչը, ի դեպ գնվում է տեղական արտադրության միս, որպեսզի մեկուսացված քաղաքացիները կամ նրանց սպասարկող բուժազնակազմն ու անվտանգության աշխատակիցները սնվեն վիտամիններով հարուստ մթերքով։ Առաջին ԵՄ-ը գրում է. Որևէ խոչընդոտ չեմ տեսել Անահիտ Բախշյանը ԱԱՑ-ի նորանշանակ տնօրենի մասին։ ՀՀ նախկին ոստիկանապետ Վալերի Յոսիպյանի և ԱԱՑ-ի տնօրեն Արթուր Վանեցյանի պաշտոնաթողությունից հետո 6 ամիս թափ ուրեին այդ պաշտոնները։ Ոստիկանապետի ժամանակավոր պաշտոնակատարն էր Արման Սարգսյանը, ԱԱՑ-ի տնօրենինը Էդուարդ Մարտիրոսյանը։ Վարչապետ Փաշինյանի որոշմամբ ոստիկանապետ է նշանակվել Արման Սարգսյանը, իսկ ԱԱՑ-ի տնօրեն Էդուարդ Մարտիրոսյանը։ Անցյալ տարվա դեկտեմբերի 18-ին, 1999 թվականի հոկտեմբերի 27-ին ազգային ժողովի դահլիճում ահաբեկչության զոհ դարձած ԱԺ փոխնախագահ Յուրի Բախշյանի այրին Անահիտ Բախշյանը դիմել էր գլխավոր դատախազություն, պահանջելով վերացնել հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասի կարճման որոշումը ու սկսել նոր քննություն։ Գործի նախաքննությունը հանձնարարված է ԱԱՑ-ին։ Անահիտ Բախշյանից հետաքրքրվեցինք, թե ինչ ակնկալիքներ ունի ԱԱՑ-ի նորանշանակ տնօրենից հոկտեմբերի 27-ի գործին ընթացք տալու հարցում։ Անցած 6 ամիսների ընթացքում, երբ Էդուարդ Մարտիրոսյանը ԱԱՑ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարն էր, որևէ խոչընդոտ չեմ տեսել, չեմ զգացել, չգիտեմ, թե ինչ վերաբերմունք ունի։ Ոչ մի տեղ, ոչ մի հարցազրույց չեմ լսել այդ թեմայով, իրեն չեմ ճանաչում, այդ գործի հետ կապված իր գործունեությանը ծանոթ չեմ, ասաց Անահիտ Բախշյանը։ Մեր ճշգրտող հարցերին, թե անցած ամիսների ընթացքում դիմումներ հղել է ԱԱՑ-ին, պատասխանել են իրեն, և որքանով է դա իրեն բավարարել, Անահիտ Բախշյանն արձագանքեց. Ես իմ բավարարվածության մասին չեմ խոսելու, ես ասում եմ, որ պետության անվտանգության տեսանկյունից պետք է արվեն քայլեր։ Ես շարունակելու եմ պնդել, որ պետությունը, նկատի ունեմ ազգային ժողովը, պետք է ձևեր գտնի իրեն ճանաչելու որպես տուժող։ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախկին նախարար հոկտեմբերի 27-ի գործով տուժող Սուրեն Աբրահամյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշեց, որ ինքը չի տիրապետում բավարար տեղեկությունների այդ թեմայով։ Բավականին համակրելի երիտասարդ է, ընդամենը այդքանը կարող եմ ասել։ ԱԱՑ-ի նորանշանակ տնօրենի մասին իր կարծիքը ներկայացրեց Սուրեն Աբրահամյանը։ Փոխարեն նա բավականին դրական տպավորություն է ստացել ոստիկանապետ Արման Սարգսյանից, որի հետ անձամբ շփվել է։ Ինտելեկտուալ է, բարձր կարգի պրոֆեսիոնալ է, մնացածը իրենից է կախված, ասաց նա։ Հոկտեմբերի 27-ի գործով դեմիրճյանների շահերի պաշտպան փաստաբան Աշոտ Սարգսյանը բավարարվեց նշելով, որ ինքը Էդուարդ Մարտիրոսյանի պրոֆեսիոնալիզմը և անաչառությունը կասկածի տակ դնելու որևէ հիմք չունի։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 27-ի գործից անջատված մասը 2000 թվականին էր առանձնացվել, որպեսզի պարզվեր, արդյոք կային հանցագործության այլ մասնակիցներ, դրդիչներ կամ հնարավոր կազմակերպիչներ։ Հոկտեմբերի 27-ի գործից անջատված այդ մասը գլխավոր դատախազությունը կարճել էր 4 տարի անց, 2004 թվականի հանցադեպի բացակայության պատճառաբանությամբ։ Կորոնավիրուսը սասանելու է Էրդողանի իշխանության հենքը։
Մեր զրուցակիցն է փորձագետ թուրքագետ Հայկ Գաբրիելյանը։ Պարոն Գաբրիելյան, Թուրքիայի կառավարության տվյալներով կորոնավիրուսով վարակվածների թիվը 49 է։ Կարծիքներ են հնչում, որ Էրդողանը թաքցնում է վարակվածների իրական թիվը։ Ըստ ձեզ, ի՞նչն է պատճառը, որ Թուրքիան չի թարմացնում իր տվյալները կորոնավիրուսով վարակված անձանց վերաբերյալ։ Իսկ սկզբանե կային ենթադրություններ, որ Թուրքիայի իշխանությունները թաքցնում են կորոնավիրուսով վարակված անձանց իրական տվյալները եւ բավական ուշացումով միայն ստիպված եղան հայտնել, որ կորոնավիրուսն ուրի վերջո հասել է նաեւ Թուրքիա։ Այն որ կորոնավիրուսն անպայմանորեն շոշափելու էր նաեւ Թուրքիան, ակնհայտ էր նաեւ նրա համար, որ Թուրքիան մոտ 550 կիլոմետրանոց ցամաքային սահման ունի Իրանի հետ, երկրորդ ամենաերկար ցամաքային սահմանը Սիրիայի հետ հետո։ Հայտնի է, թե Իրանում ինչպիսի իրավիճակ է կապված կորոնավիրուսի հետ եւ զարմանալի չէ, որ Թուրքիայում կորոնավիրուսից մեծապես ուժեղ նահանգներից մեկը Վանի հանգներ, ու մշտապես արկա է իրանցիների մեծ ներհոս։ Քրդական կողմը վերջին մեկ շաբաթվա ընթացքում սկսել է շարունակել թարմացնել կորոնավիրուսով վարակվածների տվյալները։ Եթե մարտի 11-ին ու 12-ին պաշտոնապես կար կորոնավիրուսով վարակված միայն 1 մարդ, իսկ մարտի 13-ին, 14-ին 5 և 6, ապա մարտի 15-ին արդեն 18 մարդ, մարտի 16-ի դրությամբ վարակվածների թիվը կազմում է 47, իսկ վերջին տվյալներով այդ ցուցանիշը հասել է արդեն 98-ի։ Ընդ որում կորոնավիրուսի հետևանքով կան նաև 1 զոհ, 89 տարեկան։ Ներկայացված տվյալները արկամիտումը վկայում են, որ առաջիկա օրերին Թուրքիայում շեշտակի կմեծանա կորոնավիրուսով վարակվածների թիվը։ Չպետք է մոռանալ, որ ներկայումս Թուրքիայի բնակչությունը կազմում է ավելի քան 83 միլիոն մարդ, և որ 2019-ին այդ երկիր այցելել է 51.7 միլիոն զբոսաշրջիկ։ Նկատենք նաև, որ Թուրքիայում մեծ ծավալների է հասնում նաև ներքին շարժը, ներքին միգրացիան։ Այս հանգամանքներն ըստ ամենայնի նպաստելու են մոտ ապագայում կորոնավիրուսի մասշտաբների կտրուկ մեծացմանը Թուրքիայում։ Տեսակետ կա, որ կորոնավիրուսով Թուրքիայում 60% կարող է վարակված լինել, սակայն դա թաքցնում է զբոսաշրջան ոլորտին հարված չհասնելու համար։ Ինչ է ձեզ հայտնի այդ առումով։ Ես բնականաբար չեմ կարող ասել, թե իրականում Թուրքիայում մարդկանց որքան տոկոսը կարող է վարակված լինել, սակայն ակնհայտ է, որ կորոնավիրուսն արդեն զգալի վնասներ է պատճառում Թուրքիայի զբոսաշրջային ոլորտին։ Նշեմ, որ նախորդ տարի Թուրքիան զբոսաշրջության ոլորտից վաստակել է 34.5 միլիարդ դոլար, իսկ ընթացիկ տարում ըստ ամենայնի անհնար կլինի պահպանել այդ ցուցանիշը։ Ես էլ եմ հակված կարծել, որ կորոնավիրուսով վարակվածների իրական թվականակի գաղտնի ապահովելը հիմնականում կարող է կապված լինել հենց զբոսաշրջային ոլորտի հետ, այն հարվածի տակ չդնելու համար։ Ամեն դեպքում թուրքական իշխանությունները ժամանակի հետ մեկտեղ հարկադրված եղան խոստովանելու կորոնավիրուսով վարակվելու դեպքերը, թեպետ չեն բացառում, որ նրանք նվազեցնում են իրական տվյալները։ Հաշվի առնելով, որ կորոնավիրուսը նոր թափ է հավաքում Թուրքիայում, անկասկած է դառնում, որ Թուրքիայի զբոսաշրջային ոլորտին սպասվում է անչափ տարի։ Թուրք մասնագետներն ընդգծում են, որ 2020 թվականին զբոսաշրջային գործակալությունները մի կերպ վերապրեցին փետր վարը, սակայն մարտն ու ապրիլը շոկային են նրանց համար։ Շատ ամրագրումներ չեղարկվել են բազմաթիվ վայրերում զբոսաշրջային զբաղվածության մակարդակը չի հասնում 30%-ի։ Որքանով տեղյակ եմ, Հայաստանում գործող զբոսաշրջային գործակալությունները նույնպես ժամանակավորապես չեղարկել են իրենց ամրագրումներն ու տուրերը դեպի Արևմտյան Հայաստան, Կիլիկիա և Համշեն, ժամանակակից Թուրքիա, ինչը խոշոր կորուստ է այդ տարածաշրջանում զբոսաշրջային ոլորտի հետ կապ ունեցող բոլոր անձանց համար։ Այլ կերպ ասած, Թուրքիան զբոսաշրջային տեսանկյունից կորսված են համարում ընթացիկ գարունը, հատկապես Նովրոզի ու Զատկի ամրագրումների չեղարկման կապակցությամբ, և որոշակի հույսեր են կապվում ամռան հետ, չնայած նրան, որ ամռանի ամրագրումների շրջանում նույնպես չեղարկումներ են գրանցվում։ Ամեն դեպքում, ինչպես նշում են թուրք մասնագետները, զբոսաշրջային շուկան վերջին 20 տարում այսպիսի կատված չէր ստացել, որի վնասները Թուրքիայում արդեն հասնում են միլիարդավոր դոլարների։ Ընդգծեմ, որ զբոսաշրջային Թուրքիայում և ոչ միայն արտադրույթի կարևոր աղբյուր է։ Ավիափոխադրողներին նույնպես բարդորեն են սպասում ավիատոմսերի վաճառքն, անկում է ապրել 80%-ով։ Կորոնավիրուսով պայմանավորված տնտեսական ինչպիսի ճգնաժամի առաջ կկանգնի Թուրքիան, և արդյոք ի վիճակի կլինի այս պայմաններում ընդունել փախստականների։ Թուրքիան կորոնավիրուսի ճգնաժամից արդեն իսկ ուներ տնտեսական մի շարք լուրջ խնդիրներ՝ գործազրկության բարձր մակարդակ, լիրայի արժեզրկում և այլն, որոնց պատճառներից թվում են նաև Էրդողանի ներքաղաքական ու արտաքին քաղաքական արկածախնդրությունները։ Զբոսաշրջային ոլորտի մասին արդեն նշեցի կորոնավիրուսը, Թուրքիայի արդեն իսկ հարվածում են նաև արտադրությանը համաշխարհային ֆիրմաները, ասենք Toyota-ն, որոնք նախկինում իրենց մասնաճյուղերը բացել են նաև Թուրքիայում, որոշում են կայացել ժամանակավորապես դադարեցնել արտադրությունը։ Արտադրամասերի ու գործարանների փակման գործընթացը նույնպես կարող է թափ հավաքել առաջիկայում, ինչը կմեծացնի գործազրկների թիվը։ Կորոնավիրուսի ճգնաժամից առաջ երիտասարդների շրջանում գործազրկության մակարդակը կազմում էր 37%։ Ընդ որում, մի շարք դեպքերում չաշխատողներն ուղարկում են տուն չվճարվող արձակուրդի, իսկ ովքեր շարունակում են աշխատել, մեծ ռիսկի են դիմում վարակվելու համար, քանի որ օգտվում են հանրային տրանսպորտից, ընդհանուր ճաշարաններն ու բաղնիկները չեն վարակազերծ։ Արմիությունների ղեկավարներն էլ պահանջում են վճարել հարկադիր արձակուրդի համար, ինչպես նաև բարձրացնել թոշակը։
Թուրքական լիրան կորոնավիրուսի ֆոնին վերստին սկսել է արժեզրկվել։ Ընդ որում սա ամենամասշտաբային արժեզրկումն է 2018 թվականի ամռանից հետո։ Թուրքական արտահանումը նույնպես կարող է վնասներ կրել, այնպես որ տնտեսական խնդիրները շատ են և ձնահյուսի էֆեկտով դրանք էլ ավելի կմեծանան ապագայում։ Ընդհանուր առմամբ կորոնավիրուսով էլ ավելի են ծանրացնելու Թուրքիայի տնտեսական բարդ վիճակը, իսկ տնտեսական կողմը մշտապես եղել է Էրդողանի ու նրա կուսակցության ընտրական հաղթանակների հենքը։ Դա նշանակում է, որ կորոնավիրուսն այդպիսով սասանելու է Էրդողանի իշխանության հենքը, հանդիսանելու է լուրջ փորձակարգը չհաղթարելու կամ վատ հաղթարելու դեպքում լրջորեն կտուժի Էրդողանի ու նրա կուսակցության իմիջը 2023 թվականին Թուրքիայի Հանրապետության հիմնադրման 100-ամյակ։ Նշանակված նախագահական ու խորհրդանական կարևոր ընտրություններից առաջ, ինչ վերաբերում է փախստականների խնդրին, ապա Թուրքիան ներկայումս ըստեյության չի ընդունում նոր թվով փախստականների, Սիրիայում համեմատաբար հանգիստ է այժմ։ Այլ հարց է, որ Թուրքիայում արդենից գտնվող սիրիացի և այլ ազգի 3-ից 4 միլիոն փախստականները կորոնավիրուսի համատեքստում համարվում են առավել խոցելի խմբեր և կարող են էլ ավելի նպաստել վարակի տարածմանը Թուրքիայում։ Այդպիսով ակնկալում եմ, որ առաջիկայում կորոնավիրուսի մասշտաբները Թուրքիայում զգալիորեն կընդլայնվեն և դա իր հերթին կսրի Թուրքիայի բնակչության և Թուրքիայում հանգրվանած այլ ազգի փախստականների փոխհարաբերությունները։ Բացի այդ, կորոնավիրուսի ճգնաժամը տնտեսական և այլ տեսանկյուններից էապես կսասանի Էրդողանի իշխանության հիմքերը։